Բարև բարեկամներ, Երկիր մեդիայի եթերում ազգային օրակարգն է։ Ազգային օրակարգը շարունակում է իր ուշադրության կենտրոնում պահել մեզ համար առաջնահերթ եւ ազգային օրակարգի կարևոր հարցերը եւ դրանց շուրջ ծավալել քննարկում, կարևոր քննարկում։ Այս օրը հերթական լարված օրերից մեկն էր, որ անցկացրեցինք, Երևան քաղաքի բնակիչները նորից հերթական անգամ տեսան փողոց փակել, տեսան լուրջ մտահոգություն, բոլորս ցավ ապրեցինք մեր անհետ կորած զավակների հարազատների բարձրացրած խնդրով արտաքին գործերի նախարարությունը որ չափազանց կարևոր գերատեսչություն է բնականաբար հատկապես նման իրավիճակում ինչի մեջ հայտնվել է մեր երկիրը այստեղ տեղ ունեցան կարևոր հրաժարականներ պաշտոնին հրաժարական տվեց Արա Այվազյանը Աննա Նաղդալյանը հայտարարեց որ հրաժարվում է կատարել արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակի պարտականությունները եւ Նաև այսօր հրաժարականի դիմում է ներկայացրել Գագիկ Ղալաչյանը արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Այս ամենից բացի երկրի նախընտրական process-ի մեջ է կանխատեսումներ են իրականացում, թե որ այսպես ասած դաշինքը կուսակցությունը ինչ ձայներ կհավաքի, փորձագիտական, քաղաքագիտական շրջանակը շարունակում է քննարկել ընտրությունների թեման։ Ամսի 29-ին Հայաստան դաշինքը ներկայացրեց իր քաղաքական ծրագիրը եւ իր քաղաքական պլատֆորմը փորձագիտական դաշտում բարձր գնահատականների արժանացավ եւ ըստ էության նաեւ նախընտրական process-ի մեջ է գտնվում իշխանությունը Նիկոլ Փաշինյանը շրջում է մարզերում Երևանի համայնքներում տարբեր այսպես ասած գրասենյակներում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հանդիպում է իր ակտիվի հետ եւ ինչպես միշտ ինչպես վայել այսպես ասած Նիկոլ Փաշինյանին հանդես է գալիս աղմկահարույց կամ երբեմն աբսուրդի հասնող այսպես ասած կարծիքով Այս ամենը հայկական իրականությունն է Հայաստանի Հանրապետությունում տեղ ունեցող process-ներ են որոնց կողքով անտարբեր չենք կարող անցնել Այս մասին մենք խոսում ենք թե հեռուստատեսությամբ թե եթերից դուրս մեր շրջապատում երբ որ հանդիպում ենք մեկս մյուսին Ազգային օրակարգը քննարկում է այս հարցերն այսօր եւ իմ տաղավարում ինձ հյուրընկալվել են Ալեն Ղևոնդյանը քաղաքագետ եւ Արմեն Բադալյանը քաղտեխնոլոգ։ Ողջույն պարոնեք, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Ինչպես արդեն իմ բացման խոսքում նշեցի, պարոն Ղևոնդյան, իսկապես զուգահեռ այս process-ներ են գնում։ Մի կողմից սահմանային խնդիրները շարունակում են մնալ արդիական, մեր գերեվարված զինվորները, որդիները գտնվում են դեռևս գերության մեջ, մի քանի օր առաջ Գեղարքունիքի մարզում նման իրավիճակ տեղի ունեցավ մոտ 1000 ինչպես պաշտոնական աղբյուրները չեն հերքել ադրբեջանական զինվորներ շարունակում են գտնվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում իսկ երկիրը ներքաղաքական այսպես ասած process-ների մեջ է ընտրությունների է պատրաստվում բայց սկսենք թերևս այսօրվա հրաժարականներից նման իրավիճակում պատերազմից հետո ծանր փորձությունների առաջ կանգնած երկրում Ուրեմն հրաժարական է տալիս արտաքին գործերի նախարարը եւ հրաժարականի տեքստը եթե ընթերցել եք, վստահ եմ ընթերցել եք, հետեւյալն էր մոտավորապես իմ հրաժարականը պայմանավորված է այն ամենով, որ երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականությունը, մեր ազգային շահին դեմ են։ Եթե այլ կերպ մեկնաբանենք, ըստ էության ասում է, որ հիմա ինչ-որ process է գնում, որը դեմ է մեր ազգային շահին եւ ես չեմ ուզում մասնակից դառնալ դրան։ Համաձայն եք ինձ հետ թե ոչ։ Գործող արտգործ նախարարի absolուտ նախկին արտգործ նախարարը այսօր հավանաբար վերջին իր կարգավիճակում պաշտոնական հայտարարություն արած անձի թեզը բավական վտանգավոր էր, այն իմաստով, որ դիվանագիտական բառապաշարով ասած, որ երկրի հետ կապված հակապետական գործունեություն է իրողություն դառնում իր նախարարությունը որպես այնպիսի գերատեսչություն ուղղակիորեն այս կամ այն կերպ առնչվելու այդ process-ի հետ չի ցանկանում առնչվի գոնե ինքը եւ ինչ որ թիմակիցներ հավանաբար եւ դրա համար հրաժարական է տվել սա ուղղակի մեղադրանք է գործող վարչապետի պաշտոնակատարին որ Հայաստանը ներքաշվել է հակապետական հակահայկական մեր ազգային շահերի դեմ ինչ որ գործընթացի մեջ մյուս կողմից սա նաեւ հանցագործության մասին հայտարարություն է, որովհետև ազգային անվտանգության ծառայությունը, եթե լսում է արտգործնախարարի շուրթերից այդպիսի մի բան, պետք է ընթացք տա, ինչպես ոչ միայն արտգործնախարարը, այլ նաև գլխավոր դատախազը, պետք է վարույթ ընդունեն պաշտոնյայի այդպիսի հրապարակային հայտարարությունը։ Մենք
ցավոք վերջին 3 տարվա մեջ գտնվել ենք այնպիսի իրավիճակներում, որ հասարակության մի հատվածին առնվազն կամ միգուցե զգալի հատվածին դա առհասարակ հետաքրքիր չէ։ Այսինքն թմբիրը այն ուղեղների խորքային լվացումը, ինչի միջով մեր հասարակությունը անցել է եւ մի մասով նաեւ հիմա գտնվում է, առհասարակ մեծ հաշվով այդ հայտարարությունը շատերին հետաքրքիր չի։ Դուք նշեցիք գերիների հետ կապված, չէ՞։ Քանիստ են հիշում վերջին 6 գերիների մասին, որոնք առևանգվել կամ Հայաստանի տարածքում, այո, ընդհանրապես մի քանի օր առաջ, ովքեր են դրանով անհանգստացած, առհասարակ իմունիտետ ասածը գոյություն չունի։ Ովքեր են հիշում են հարյուրավոր գերիների մասին, ովքեր գտնվում են ադրբեջանական գերության մեջ արդեն ամիսներ շարունակ, հա։ Այսինքն մենք այս պահի դրությամբ արդեն նաև նախկին պաշտոնյայի շուրթերով պետականազրկման process-ում ենք։ Այսինքն հակապետական գործունեություն է իրականացնում մի մարդ, ով սահմանադրական նորմերի շրջանակում պարտավոր է պետության շահը ապահովել։ Այվազյանի տեքստում շատ վտանգավոր շեշտադրումներ կային։ Այսինքն գործադիրի ղեկավարի պաշտոնակատարը հետևողական process-ներ է նախաձեռնել, որտեղ խախտվում է երկրի անվտանգությունը, ազգային շահերը, ինչ ասել ազգային շահ, դա մեր ձեր բոլոր քաղաքացիների պահանջմունքների ֆիզիկական անվտանգության օրակարգն է։ Այսինքն եւ իր հրաժարականը առնվազն ցույց է տալիս, որ հավանաբար չկարողանալով ազդեցություն ունենալ այդ process-ների վրա կամ ինչ որ ձև փոփոխությունների ենթարկել դրանք, ինքը հանրայնացնում է եւ թողում է իր կարգը։ Դե արդեն մենք տեղեկացանք, որ այն փաստաթուղթը, որը պատրաստում է ստորագրել Նիկոլ Փաշինյանը, արտաքին գործերի նախարարություն տեղյակ չէ այդ փաստաթղթի մասին։ Նրանք հաստատել են սա։ Եվ նոյեմբերի 9-ի այդ չարաբաստիկ հայտարարությունը, որ տեղի ունեցավ, դրա մասին նույնպես տեղյակ չէր նախկին արտգործնախարարը, նախորդը Զորաբ Մնացականյանը, եւ արդեն այս ծանր իրավիճակում պատերազմից հետո մենք ունենում ենք երկրորդ արտաքին գործերի նախարարի հրաժարականը։ Խնդրեմ, պարոն Բադելյան, ձեր կարծիքը։ Դա տրամաբանական էր, ինչ որ տեղի ունենում, որովհետև անցյալ տարվա Ադրբեջանի հետ պատերազմ կրած կապիտուլյացիայից հետո կարող ենք ասել, որ բավականին այսպես խառնիճաղաճ իրավիճակ է ստեղծվել Հայաստանի Հանրապետությունում եւ այդ վիճակը շարունակվել է մինչեւ ուրեմն հունիսի 20, երբ որ ընտրությունները ինչ որ ելք դրանից դուրս կգես մինչեւ հունիսի 20-ը նման տուրբուլենտ իրավիճակներ բնականաբար լինելու են։ Ինչ վերաբերում է կոնկրետ նախարարի հրաժարականին, ապա շատ ավելի ցանկալի կլիներ, որ մի քիչ ավելի շատ բացեր փաստաթղթե ասելիքը, որովհետև հասկանալի է տեքստի մեջ այնտեղ որոշակի նախադասություններ կան, որոնք ինքը նշում է, թե ինչու համար հրաժարական տալիս, բայց շատ ավելի ցանկալի կլիներ, որ ինքը, ինչպես նաև իր տեղակալը, որ հրաժարականը տվեր, ներկայացնեն, թե կոնկրետ որ փաստաթղթի մասնագիրը ինչով է վարչապետը հակասության մեջ մտել ազգային, այսպես օրակարգին եւ այլն, որովհետեւ հրաժարականից հետո վարչապետի մամլոխոսնակը անմիջապես հայտարարություն տարածեց, նշելով, որ նախարարը պետք է պատասխան տա, թե այդ ինչ, որտեղ է վարչապետը պատրաստվում նման հակահայկական փաստաթուղթ ստորագրել։ Իսկ դա առիթավորվել է տվել այդ առիթը վարչապետին, արտգործնախարարի հրաժարական, երբ որ նա չի բացել ամբողջովին տեքստը, այ ամբողջովին պետք էր բացել։ Իդեպ փակագծեր չի բացել նաև Զորաբ Մնացականյանը եւ փակագծեր չի բացել նաև Դավիթ Տոնոյանը։ Մենք շատ կարևոր գերատեսչությունների մասին ենք խոսում, որոնց ղեկավարները հրաժարական են տվել պատերազմից հետո չբացելով փակագծեր։ Գուցե այդ փակագծեր բացելը հայրենիքին մի նոր աջակցություն կլիներ ծանր վիճակը թոթափելու եւ հասկանալու թե ինչ է կատարվում վերևներում կամ ինչ են մտածում, ինչ են որոշում մեր հայրենիքի ճակատագրի հետ կապված։ Ես մինչև ձեր հարցին պատասխանելը նախորդ հարցի հետ կապված մի լրացում եմ ուզում տալ, այդ փաստաթղթի մասին ովքեր որ խոսեցին, գործող վարչապետի պաշտոնակատարը եւ Իլհամ Ալիևը իրենց լիարժեք աջակցությունը հայտնեցին, այսինքն Հայաստանի գործող վարչապետի պաշտոնակատարը ասաց դա 100%-ով համապատասխանում է մեր շահերին, Ադրբեջանի ղեկավարը ասաց մեր շահերին լիովին համապատասխանում է։ Միայն արտգործնախարարն է ասում, որ մեր շահերին չի համապատասխանում։ Ստացվում է, որ Հայաստանի գործող վարչապետի պաշտոնակատարն ու Իլհամ Ալիևը մի ճամբարում են գտնվում, այսինքն ոնց կարող է մի բանը համապատասխանել մեր շահերին, եթե դա համապատասխանում է Ադրբեջանի շահերին։ Թուրքիան ու Ադրբեջանը ստորագրում են մի փաստաթղթ, որը 100% բխում է Հայաստանի շահերից։ Ու աբսուրդային է, այն ինչի մասին դուք ասում եք, իհարկե մենք այստեղ բազմաթիվ հարցեր ունենք տալու շատ տարբեր չինովնիկների եւ այդ թվում նաեւ ոչ միայն քաղաքացիական, այլև ռազմական, այդ թվում նաեւ գենշտաբի տարբեր չինովնիկների, կգա այդ ժամանակը հունիսի 20-ից հետո այդ հարցադրումները կարվեն օրենքի եւ ազգային ժողովի կանոնակարգին համապատասխան
հանձնաժողովի տեսքով, մենք պետք է հասկանանք, որ մենք իրականության մեջ այսպեսի մի հետաքրքիր բան ստացվեց։ Եթե մենք էինք Արցախի անվտանգության երաշխավորը, ստացվեց հակառակ իրականություն։ Հենց Արցախն էր մեր անվտանգության երաշխավորը։ Ստացվեց այնպես Արցախը հանձնելով հակառակորդին, մենք այսօր Սյունիքը հանձնելու նախաշեմին ենք։ Եվ Հայաստանը խորքային турբուլենտության մեջ ենք եւ ոչ միայն պետական կառավարման ճգնաժամի մասով, այլ նաեւ ներհասարակական։ Իդեպ պարոն Ղևոնդյան, կներեք շատերը հիմա խոսում են, որ մեր հասարակությունը քաղաքական դաշտը չէր հասկանում, որ Արցախն այդքան կարևոր է, հանուն ազնվության պետք է ասել շրջանակներ կային, թե քաղաքական, թե փորձագիտական, նաև կուսակցություններ, ովքեր հասկանում են եւ միշտ տարիներ շարունակ այս հարցը բարձրացրել են, որ Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորն է, կորցնելով Արցախը, սկսած նաև Մոնթեից, որ մենք փակում ենք հայոց պատմության վերջին էջը, բայց հասարակության որոշակի հատված այդպես էլ ականջալ լուրջ չեղավ այդ խոսքերին եւ այսօր ըստ էության այդ ամենը փաստվում է։ Այսինքն մենք ունենք հասարակական մի շրջանակ, որը քաղաքական այդ թվում նաեւ շրջանակ, ով ունի նաեւ հայտնի լիդեր, շատ այսպես ինտրիգային տեքստեր ասող, որ ասում է Արցախը բեռ էր մեր համար։ Այդ բեռից պետք էր ազատվել, որ Թուրքի հետ խաղաղության մեջ ապրեք, իսկ Թուրքի հետ ինչպես կարող ես խաղաղության մեջ ապրել, եթե Թուրքը քեզ դիտարկում է որպես ցեղասպանության օբյեկտ։ Ինչ խաղաղության մեջ ապրելու մասին է խոսքը։ Թուրքի հետ ապրելու համար առաջինը պետք է զինվել։ Կյանքը ցույց տվեց փաստերով հստակ, որ Թուրքիան ներգրավեց իր վերջին պատերազմում եւ շատ հստակ այդ օպերացիաների մի զգալի մասը հենց թուրքական հատուկ ստորաբաժանումներն էին իրականացնում։ Այսինքն Թուրքիի հետ ինչպես ապրել մի իրականության մեջ, որտեղ նա փորձում է քեզ բնաջնջել։ Իսկ Արցախը այն ամենակարևոր պատվաժն էր, հա։ Արցախի արժեքի նվազեցումը հետևողական քայլերի միջոցով Սյունիքը հանձնելու, Հայաստանը կործանելու քայլերի տրամաբանական այսպես շարունակություն էր, որի մեջ մենք հենց այսօր ունենք, այսինքն այն աստիճան աբսուրդի ենք հասցնում, զանգվածային ընկալման այդ ճգնաժամը այնպիսի շեմի վրա է, որ գործող վարչապետը Հայաստան դաշինքի ծրագրի հանրայնացումից հետո ընկնում է ինչ որ հոգեխանգարումների, ինչ որ նյարդային կծկումների, հիստերիկայի մեջ, հա, եւ մարզերից մեկում, չէ, ՔՊ-ի գրասենյակում ասում է մենք պետք է հպարտ լինենք մեր պարտությամբ, այսինքն պայմանական կենցաղային լեզվով ասեմ, եթե Հայաստանի հավաքականը ֆուտբոլի պարտվում է պայմանական X պետության հավաքականին, մենք պետք է հպարտ լինենք, որ մեր երկրի հավաքականը պարտվում է։ Թեմային դեռ կանդրադառնանք այս պահին կարծեմ ոչ թե X պետության, այլ Ադրբեջանին։ Ավելի վատ։ Այո։ Պարոն Բադալյան, այնուամենայնիվ ամեն մեկը պատմության մեջ մնալու է։ Ով հիմա բարձր պաշտոն է զբաղեցնում, ժամանակը կգա, պատմությունը իր գնահատականը կտա իր արածին ու չարածին։ Հիմա, ինչպես արդեն խոսեցինք, երկրորդ արտաքին գործերի նախարարն է, որ հրաժարական է տալիս այս դժվարին իրավիճակում։ Դուք հիշում եք, երբ որ Արա Այվազյանը եկավ պաշտոնի, հայտարարեց, որ մեր դիվանագիտությունը չի պարտվել, եւ նաեւ քննադատության արժանացավ, որ փաստորեն ձեռք է մեկնել Նիկոլ Փաշինյանի եւ համաձայնել է այդ կարևոր գերատեսչությունը ղեկավարել, բայց որևէ արդյունք ըստ էության չապահովելով հեռանում է հայտարարություն թողնելով, որը մտահոգությունների տեղիք է տալիս, ինչպես պարոն Ղևոնդյանն նշեց, հայտարարություն, որը պիտի արժանանար ԱԱՑ-ի նաև գնահատականին եւ հետաքննությանը, այնուամենայնիվ, ինչ արեց Արա Այվազյանը, ինչ կարող էր անել, որ չարվեց, եթե այսպես քաղ տեխնոլոգիա աչքերով գնահատենք։ Ընդհանրապես ճիշտ է, շատ քաղաքական գործիչներ մնում են պատմության մեջ իրենց շատ բաներ առնելով կամ տվյալային ինչ որ պետք է անել չանելով, դրանով էլ մնում պատմության մեջ, բայց նաև մնում են պատմության մեջ որպես վիճակագրական, ինչպես հաշվետվության մեջ են մնում, որպես վիճակագրական թիվ։ Անուն ազգանունը հանդիպում են, կարդում են, կանցնում են։ Մնում ենք, որ ահա անուն ազգանունը կողքերը գրած է, որ այս թվից այս ժամանակից այս ժամանակահատվածում եղել է արտաքին գործերի նախարար, ահա այս արտաքին գործերի նախարարը կմնա առաջին որպես զուտ վիճակագրական նախարար եւ երկրորդը ինչ վերաբերում է նրա ասացին, թե ինչ որ արտգործնախարարություն չի պարտվել եւ այլն։ Գիտեք, ինչ երբ որ մարդու ցանկանում է պաշտոն ստանձնել, ինքը ինչպես այս իրավիճակում սկսում է ինքն արդարանալ եւ ինքն արդարացման ժամանակ նա կարող է տարբեր տեսակի շատ դեպքերում նաեւ ոչ այնքան մտածված, մեղմ ասած ոչ այնքան մտածված մտքեր արտահայտի։ Այնպես որ նրա արտահայտությունը թե դիվանագիտությունը չի պարտվել, իրականության չի համապատասխանում պարտվել։ Եթե չպարտվեր, ապա առնվազն պատերազմը գոնե այդ մի պահով չէր սկսվել, էլի։ Պարտվել է կարծում այս օրերը ցույց տվեցին, որ պետական համակարգում թեկուզ երկար տարիների փորձ ունեցող եւ նույնիսկ ինչու՞ չէ պրոֆեսիոնալիզմ ունեցող մարդիկ
շատ հաճախ գայթակղում են պաշտոն ստանձնելով, թեկուզ կարճ ժամկետ։ Իրենց կենսագրության մեջ գրվի, որ այս թվից, ինչպես դուք նշեցիք, այս թիվը եղել է ոստիկանապետ, եղել է պաշտպանության նախարար, եղել է գլխավոր շտաբի պետ եւ այլն եւ այլն։ Եվ նաեւ արդյոք սրանով չէ պայմանավորված, որ այս դժվարին ժամանակներում մենք երբեմն ապշում ենք հենց այդ մարդկանց վրա, ովքեր շատ լավ մեզանից էլ շատ լավ գիտեն ինչ է կատարվել, ինչ է կատարվում, բայց շարունակում են մնալ, այսպես ասած, իշխանական թիմում։ Դա երկու պատճառ ունի, իհարկե կան պաշտոնյաներ, որոնք առաջնորդվում են, գիտեք, հոգեբանական են պահ, որ առնվազն լավ այս իշխանությունը վատն է, բայց գոնե ստանձնեմ այդ պաշտոնը, գոնե կարողանամ պետության համար մի բան անել, որտեղ իրանց էլ չի կարելի մեղադրել, վերջո պատկերացեք, եթե բոլորը հրաժարական տան ու հեռանան, ասեն, գիտեք, չենք ցանկանում այս դավաճանի հետ, ինչպես շատերն են ասում, աշխատել է դեպքում պատկերացեք ով է լինելու, ասենք զորքերի հրամանատարի, վերջին զորքերի կորպուսների հրամանատարների, թող են գնան, ասեն մենք հրաժարական ենք տալ, այո, կան պաշտոնյաների մի խումբ, որոնք սկզբնական շրջանում գոնե ասում են գոնե լավ պետություն այս ճգնաժամային վիճակում մի բան պահենք, հետո կտեսնենք։ Սա առաջին կատեգորիան է։ Երկրորդ կատեգորիան բնականաբար այն մարդիկ են, որոնք ունեն զուտ քաղաքական կարիերա անելու ցանկություն եւ իրանց համար բացարձակ մեկ է, այս պատերազմում այս քաղաքական թիմը պարտվել է, չի պարտվել, եթե իրան առաջարկում են մարզպետի պաշտոն, իսկ ինչի չստանձնել մարզպետի պաշտոն կամ այլ պաշտոն, նախարարի պաշտոն, հատկապես երբ որ հասկանում են, որ ուրիշ դեպքում իրենց առաջարկնման այլևս չի լինելու, պետք է ուրեմն աշխատել։ Եվ երրորդ կատեգորիան է, դա արդեն վարչապետի թիմակիցներն են, որոնք բնականաբար ելնելով թիմային, ասենք, սկզբունքներից, իրանք ստանձնում են այս պաշտոնը, այս երեք կատեգորիաներն են պաշտոնյաների։ Եվ նրանք էլ հասկանում են, որ այս երկու կատեգորիաները ամենահավանականությամբ, ոչ թե ամենահավանականությամբ հաստատ հունիսի 20-ից հետո կամաց լքելու են իրենց պաշտոնները։ Իսկ առաջի կատեգորիան, որոնք այնուամենայնիվ պետության շահից ինչքան էլ դուրս չգա շատ շատերին, բայց պետության շահերից դրդվելով գոնե այդ բանը գործնարը նրանց հետ կվերաբերվեն ըստ հետաքննության։ Շնորհակալ եմ, պարոն Ղևոնդյան, իսկապես շատ քննարկման հարց է, դուք տեսնում եք համացանցում էլ շատ են պահանջում, որ պետք է դուրս գանք, պետք է հրաժարվեք ձեր պաշտոններից եւ այլն, բայց մյուս կողմից այս մտահոգությունը, որ հնչեցրեց պարոն Բադալյանը, հասկանալի է, եթե բոլորը, հատկապես նրանք, ովքեր ազգային ջիղ ունեն, իրենց երակներում ազգային այրուն նպատակ ձգտում ունեն, կարևոր է, որ կարողանան ինչ որ առումով այս սյուները, երերացող սյուները պետական կարողանան։ Կներեք, այստեղ մի բան նշեմ, հա, պատկերացրեք կենտրոնական բանկի բոլոր աշխատողները հրաժարական տվեցին, հեռացան։ Եվ ինչ ելնելու, ասենք դրամի հետ կապված այդ կանացում չկանացում։ Կենտրոնական բանկը որոշակի անկախ մարմին է, պատկերացեք մարմիններ, ովքեր ավելի առանձգական կապի կապվածություն։ Բոլորը ոստիկանությունից հեռացան, ասեցին համաձայն չենք իշխող, հա, վարչապետի բոլոր շարքային տեսուչից միջև ոստիկանապետ հեռացան, ինչ ալնելու Երևանում, հանրապետությունում, պատկերացնում եք։ Դե օրինակ ոստիկանությունը հատկապես այն հնարավորներից մեկն է, որի վրա հենվում է։ Դատախազները բոլորը դուրս եկան, ինչ առնելու։ Դատախազները կարող են իրեն դուրս անել եւ ոչ թե դուրս գալ։ Ընդ որում գլխավոր դատախազը հատկապես դուրս եկան, ինչ պետք է։ Ես փորձեմ պատասխանել ձեր հարցին։ Ես մեծ հաշվով համաձայն եմ գործընկերոջ հետ, որ կան տարբեր շրջանակի, այսպես պաշտոնյաներ։ Իմ համար իհարկե ամենից այսպես ամենատարօրինակ, երբ որ ես լրահոսում լսում եմ, որ ինչ-որ մեկին նշանակել են ինչ-որ կարգավիճակ, այսինքն այդ մարդը մտել է ինչ-որ անարժանապատվության մի շեմի տակ, հա, գոնե։ Բայց ու այս վիճակում, այսինքն երբ որ ամեն ինչ ակնհայտ է, ասում ավել էլ հնարավոր չի, բայց պետք է հասկանալ, որ մենք ունենք պետծառայողներ, որոնք շատ պարկեշտ են, իրենց պետությունն են սիրում, այսինքն եթե այդ մարդիկ թողեն այդ ամեն ինչը գնան, պետությունը կփլվի։ Իդեպ ես այսպես ասեմ, ես չեմ կարծում, որ գործող վարչապետի պաշտոնակատարը իրեն դիսկոմֆորտ է զգում, որ արտգործնախարարը գնացել է։ Հակառակը շատ ավելի հեշտանում են, հարցեր տվող չի լինելու։ Այսինքն ինքը այս կամ այն կերպ ուղիղ կապի մեջ է, չէ՞ Ալիևի հետ։ Այսինքն բոլոր խնդիրները զուգահեռ խողովակով է, չէ՞։ Այսինքն չկա այլ արտգործնախարար, որ հարցադրումներ անի, մեծ է։ Սա ուրիշ օրակարգ է ստեղծում եւ մենք պետք է հասկանանք, որ պետական կառավարման համակարգի շատ ստորաբաժանումներում կա ներքին ըմբոստության, այսպես շեմային վիճակ, հա, մարդիկ ատում են գործող վարչապետի պաշտոնակատարին, այն մարդիկ, ովքեր քաղծառայող են, պետծառայող են եւ այլն։ Եւ պետության արժեք գիտեն պետական ինստիտուտներ։ Պետությունն ինչ է, այսինքն իրանք հասկանում են, որ իրենց ամենօրյա աշխատանքից կախված չի ոչ թե սրան աջակցելու հանգամանքը, այլ են թոշակառուն կամ են ոստիկանը կամ
չգիտեմ, ինչ որ այլ գերատեսչության աշխատող կամ ընդհանրապես պետությունը գործառնական առումով կլինի վաղը, թե չի լինի։ Այսինքն հենց այդ մարդիկ են պրոֆեսիոնալ հայրենասերներն են, ինչի մասին մեր գործընկերը նշում է, ես համակարծիք եմ այդ առումով, հա, բայց կան մարդիկ, ովքեր քաղաքական պաշտոններ են, հայեցողական պաշտոններ են ստանձնում, իրանց հետ կապված հարցադրումներ իհարկե լինելու։ Ես չեմ խոսում ազգային ժողովի խմբակցության անդամների մասին, պարզ ասեմ, այնտեղ մի քանի էլեմենտ կա, խիստ թիմակիցները, որոնք եկել են եւ փորձելու են մինչեւ վերջի վարկյանը մնալ, որտեղ փրկողակը միայն գործող պաշտոնակատարն է, մարդիկ ուղղակի որ եկել են ուղղակի աշխատավարձ ստանալու համար։ Այդ խմբակցության մեջ կան մի շարք մարդիկ, ընդ որում հավանաբար 1 կամ 2 տասնյակից ավել անդամ չեն եղել։ Այսպես ասած նույնիսկ լիովին տեղավորվում են Նիկոլ Փաշինյանի թիմակիցների, Նիկոլ Փաշինյանը հնչեցրած նախկինների ֆորմատի մեջ, եթե այդպես դիտարկենք, բայց այսօր Հռոմի Պապից կաթոլիկ են դարձել եւ փորձում են պաշտպանել ոսկի կանգնած ծափահարում են։ Нужно отработать, հա, այսինքն այն ապարքեվավճարները, այն աշխատավարձերը, որ իրենք ստացել են տարիների շարունակ, այսինքն վերջի 3 տարին։ Հիմա եկել է իրավիճակը, որ դուք պետք է կանգնեք եւ փորձեք այդ ստացած գումարի դիմաց աջակցության ծառայություն մատուցել։ Ես չգիտեմ այլ ինչ ծառայություններ են նաև ստանում այդ падգամավորներից։ Եվ կա իհարկե ցանցային կառույցների էլեմենտները, դրանք վերազգային, վերպետական ցանցեր են, օտարերկրյա ինստրուկտորներով եւ այլնով։ Ընդհանուր առմամբ մենք ունենք բավական տարօրինակ վիճակ ընդհանուր պետական կառավարման մասով, մենք ունենք, հավատացնում եմ, դες ուժայիններում ունենք շատ ոչ միանշանակ իրավիճակ գործող վարչապետի պաշտոնակատարի ֆիգուրի հետ կապված եւ նրա նկատմամբ վերահսկողության վերաբերմունքի հետ կապված, անգամ հատուկ ծառայությունների եւ նրա անվտանգության աշխատողների շրջանակում, եթե դուք երբեմն նայեք նրանց դեմքի արտահայտություններին, դուք հասկանաք, թե այդ մարդկանց աշխատանքային օրը ինչպիսի անարժանապատվության եւ ստրեսներով է լեցված, եւ այդ անարժանապատվության հիմնական աղբյուրը այն մարդն է, ով հոգեխանգարումներով աղետ է դարձել այս պետության համար։ Դե պարզ է, պրոֆեսիոնալ մասնագետին առավոտյան կամ գիշերը չգիտեմ քանիսին պիտի զանգահարեն, ասեն ինչ-որ բան կանխի կամ ինչպես Քոչարյանը մի քանի օր առաջ ելույթի ժամանակ ասեց, որ ԱԱՑ-ն դարձնես ՀԴՄ կտրոն չտվողներին բռնելու, ձերբակալելու մի քաղաքական հետախուզության մարմին, սատանաներին բռնելու։ Այսինքն դե բնականաբար այդ մարդիկ, ովքեր կրթություն են, ովքեր ճանապարհ են անցել, կենսագրություն ունեն եւ սովոր են լուրջ հանձնարարականներ կատարելու, կզգան իրենց նվաստացած։ Սա ակնհայտ է եւ ուզես թե չուզես ըստ էության դա օրինաչափություն է պետական կառավարման մեջ, որ շրջանակը նեղանալու է եւ այսօրվա ժամանակավոր պաշտոնակատարը հասկանալու է, որ այլևս բոլորը պարտավոր չեն կատարել իր քմաճիկները։ Ձեր կարծիքով ընտրությունների ժամանակ, երբ որ խոսում ենք վարչական ռեսուրսի օգտագործում, այս ամենը ակնառու կլինի, որ պետական համակարգը նաև այդ վարչական ռեսուրսը, որ իրենց հաշվարկներում կա, որ պիտի ձայն տան, ցույց կտա, որ եղբայր, մենք շատ լավ հասկանում ենք, թե դու ինչ ես անում, որտեղից ես եկել եւ մեզ ուր ես տանում։ Ուրեմն կա տարածված սխալ տեսակետ, որ վարչական ռեսուրսով կարելի է ստիպել պետական ապարատի աշխատողներին, որպեսզի քվեարկեն այս կամ այն ուժի օգտին։ Այդպես չէ։ Ինչքան ուզում են նախարարը ասի իր աշխատակազմի ղեկավարին, որ բոլոր նախարարությունում աշխատող բոլորը պետք է քվեարկեն այս կամ այն ուժին, օգտին մի մասը քվեարկելու է, շատ փոքր մասը, բայց մեծ մասը չի քվեարկելու։ Վարչական ռեսուրսը հիմնականում ընտրությունների կեղծիքի ժամանակ այդքան շատ մեծ դերակատարություն այլևս չունի, որովհետև ընտրական կեղծիքի ինստիտուտը դա հիմնականում փողի նախկինում 10,000 դրամի բաժանումներ, այսինքն գումարով էին ձայն առնում։ Վարչական ռեսուրսով հնարավոր է ուրեմն կեղծիքներ իրականացնել, բայց շա այնքան փոքր տոկոս է, որ մաքսիմալ իհարկե որոշ վարչական ռեսուրսով կարող է որոշ գյուղեր ամբողջովին քվեարկել կամ այն տեխնացի օգտին, բայց ընդհանուր ձայների մեջ դա շատ քիչ տոկոս է բերում վարչական ռեսուրսի կիրառումը եւ նրանք ովքեր կարծում են, որ վարչական ռեսուրսի կիրառելու շնորհիվ կարող է ապահովել արտադրություն գործող վարչապետի չի կարող, նա ուղղակի սխալվում է, վարչական ռեսուրսը այդքան մեծ հնարավորություններ չի տալիս։ Վարչական ռեսուրսը նաև կիրառվում է ոչ թե այսինքն այդ ռեսուրս ասելով հասկանում ենք ոչ թե այն որ պիտի ասեն ու քվեարկի, այլ նաև մարդիկ ովքեր պիտի
փող բաժանեին, ապահովեին ընտրած զանգված, քարոզչություն անեին Դրա որոշակի ընտրակեղծիքի մեծ համակարգն էր, որի մեջ վարչական ռեսուրսը իր տեղն ուներ, բայց եթե համակարգ այլևս չկա, իսկ իշխանությունը չի կարող այդ համակարգը ձևավորել, որովհետև դա ձևավորում է տարիների ընթացքում ու բավականին բարդ է տարբեր էլեմենտներ։ Իսկ նախորդ ձևավորված փորձը չի կարող Չի կարող, որովհետև միայն փորձը չի, այստեղ պետք է բացի փորձից դու նաև պետք է մարդիկ ունենաս, որպեսզի այդ գործընթացը իրականացնեն։ Դու պետք է տեղեկությունների ունենաս, ով է, ասենք, գումարով քվեարկում, դու ցանց ունենաս, փող բաժանել ունենաս, փող, մենակ փողը եթե ունես, դա դեռևս քիչ է։ Դու պետք է կարողանաս պահանջում։ Դա բավականին բարդ է։ Եվ նաև պիտի ունենաս այդ մարդիկ, ովքեր քեզ հիմա հավատում են կամ պատրաստ են քեզ համար մտնել այդ կեղտոտ գործի մեջ։ Եվ պետք է ունենաս մարդիկ, որոնք վստահ լինեն, որ այդ ընտրակեղծիքի արդյունքով դու 100% անցնելու ես, որովհետև հետո իրանց վրա պատասխանատվություն չի լինելու։ Դուք պատկերացնում եք, հիմա ասենք ինչ-որ մեկը փորձի զանգվածային ընտրակեղծիք իրականացնել, շատ լավ իմանալով, որ դիմացը Հայաստան դաշինքն է եւ որը ունի ղեկավար եւ վարչապետ դառնալու դեպքում իր դեմ ընտրակեղծիք իրականացնողները գիտեք ինչ վիճակ կհայտնվեն։ Երբ որ նախկինում էին ընտրակեղծիքի հետ ամբողջ համակարգը իրականացնում, գիտեն, որ անդիմությունը չի գալու իշխանության գլուխ եւ հաշվետվություն չի պահանջելու։ Իսկ դուք հիմա վստահ եք, որ ասենք Հայաստան դաշինքը այլոց հետ միասին չի գա իշխանություն եւ հաշվետվություն չի պահանջի։ Իսկ դուք վստահ եք, որ հաստատ եթե եկավ իշխանության գլուխ, հաստատ հաշվետվություն պահանջելու է այդ ամեն ինչից եւ շատ դաժան պատասխան կարող են ունենալ։ Որտեղ պետությունը հիմա դաժան վիճակում է, ծանր վիճակում է, այսինքն սովորական իրավիճակ չի, երբ որ անտեսես եւ անցնես։ Պետությունը կործանման եզրին է կանգնած եւ անթույլատրելի է նման իրավիճակներում դու փորձես ասենք ընտրակեղծիքի միջոցով վերարտադրել։ Ոչ թե արտահերթ, այլ արտակարգ ընտրությունների մեջ է իրականում, որովհետեւ դրանց արդյունքը պետության գոյության հեռանկարի հետ ուղղակիորեն կապ է ունենալու։ Ու այստեղ մի բան կա, այդ ընտրակեղծիքները դրանք որքան էլ այսպես գաղտնի են, այդքան էլ գաղտնի չեն։ Բոլորը բոլորին լավ էլ ճանաչում են ու գիտեն թե կներեք այդ փողը ով է բաժանում, ոնց են բաժանում եւ այլն։ Ու այն մարդիկ, ովքեր հանձնառություն են վերցրել իշխանությունների կողմից որոշակի ֆինանսական փոխհատուցման միջոցով քվեներ վերցնել, իրանք այդ պատասխանատվության տակ մտնելու են, հասկանալով լավ, սրանք դավաճան է, ես արանքում մի քիչ փող եմ աշխատելու, հետո իմ հետ ինչ կլինի։ Այդ դրա մասին թող շատ լավ մտածեն, որովհետև օրենքի տարին ու ոգուն համապատասխան կլինի իրանց հետ այն ամեն ինչի ինչ որ կլինի։ Այսինքն շատ երկար մտածեն այդ քվեները գնելու իրենց հանձնառության կամ իրենց պատվիրակված այդ գործառույթը իրականացնել չիրականացնելու մասին։ Այսինքն այստեղ կարող ենք փաստել, որ թույլանում է նաև այն թեզը, որ տարիներ շարունակ կիրառվել է կամ ընդունված է համարվել, որ Հայաստանում մի ժողովուրդը քվեարկել է նրան, ով իշխանություն է եղել։ 2018 թվականից Հայաստանում որոշակիորեն իրավիճակ փոխվեց նաև ընկալումների տեսանկյունից։ Ես կարծում եմ, որ դա վտանգավոր էր։ Քաղաքացիական գիտակցություն չունեցող ժողովրդին համոզեցին, որ իրենք քաղաքացի են եւ ունակ են պրոֆեսիոնալ հասուն որոշում կայացնել, մարդիկ խաբվեցին փաստացիորեն։ Ես չխոսեմ տեխնոլոգիաների մասին եւ այլնի մասին, դրա մասին այդում նաեւ ձեր այսպես հաղորդման շրջանակներում ես անդրադարձ ունեցել եմ, մարդկանց ուղղակի խաբեցին պոպուլիզմով, խաբեցին արդարություն հաստատելու հանձնառությամբ, խաբեցին միֆական ինչ-որ խոստումներով, խաբեցին կեղծ սուտ ինֆորմացիաների հետ կապված նաև այդ նախկինների միֆականացված այդ թեզը մարդկանց վրա վաճառելու։ Հիմա մարդիկ անտեր են մնացել, բառից բուն իմաստով անտեր են մնացել։ Այսինքն ապագայի նկատմամբ հավատի կորուստը եւ ռիսկը վաղը ինչ կլինի իմ երեխայի կամ իմ հետ առհասարակ մարդկանց մոտ շոշափելի լարումներ առաջ բերում։ Միշտ կան մարդիկ, ովքեր փորձելու են անգամ արտակարգ եւ ոչ արտահերթ ընտրությունների ժամանակ ինչ որ ֆինանսական ձեռքբերումներ ունենան, հասկանալով, որ այսպես իրենք շատ վտանգավոր խաղի մեջ են լինելու ու դրա հետևանքները կարող են ծայրահեղ վատ լինել։ Օրենքի տարին համապատասխան, որտեվ մենք սովորական ընտրության մեջ չենք, մենք պետություն ունենալ չունենալու process-ի մեջ ենք։ Եթե քո համար պայմանական $1000 աշխատելը այս իրավիճակում առաջնահերթությունը, ուրեմն դու պետք է պատրաստ լինես քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հայտնվել համապատասխան վայրում։ Դրանով այս օրերին առավել եւս վաճառում ես հայրենիք, այսինքն այն վերջին քարերն ես գլորում, որոցով մեր ամուրոցն էր պահվում։ Ոչ միայն հայրենիքը, այլ իր սեփական ընտանիքը։ Այո։ Իր երեխային, իր հոր ու մոր գերեզմանը։ Միանշանակ, պարզապես պիտի բոլորը հասկանան, որ հայրենիքը ասվածը միֆական մի բան չի, երկնքից կախված բան չի, հայրենիքը մենք ենք, մեր ամենօրնա, մեր հարազատները, մեր ընտանիքն է։ Երբ որ մենք չենք պահում հայրենիքը, վերջում այրում ենք մեր տունը եւ դուրս ենք գալիս այստեղից։
թողնում ենք մեր շիրիմներն անտեր։ Իդեպ այսօր շատ ցավալի մի տեղեկության ես հանդիպեցի, որ Սղնաղ գյուղի գերեզմանոցը ավիրել է թշնամին, հավանաբար քարերն այլ նպատակով է օգտագործում։ Ինչու եմ ես այս ցավալի բանը այս ժամին ասում, եթերային այս ժամը հարմար էլ չի այս առումով նման բաներ խոսելու համար, բայց ցավալի է նրանով, որ մենք շատերը չեն հասկանում, թե ինչ արհավիրքի մեջ ենք, շատերը չեն հասկանում, թե ինչպես է պատերազմը մտել մեր հայրենակիցներից շատերի տուն, օջախ ու խլել է նրանց գիշերային քունն ու հանգիստը։ Մենք պարտավոր ենք սա գիտակցել, որպեսզի կարողանանք նաև ճիշտ ընտրություն կայացնել, արտագնա այս ընտրությունները մեր համար ճակատագրական են լինելու։ Իդեպ այս հանրային տրամադրությունների հետ կապված, պարոն Բադալյան, դուք դրա մասնագետն եք, ձեր կարծիքով փոխվում է այդ հանրային տրամադրությունը եւ քաղաքական ուժերը հասկանում են, որ արտագնա ընտրությունները ով ինչպես է պատրաստվում, ձեր գնահատականը։ Իհարկե հասարակական տրամադրությունները փոխվել են։ Եվ դա փոխվեցին հենց արդեն 2019 թվականին, եթե հիշում եք, 2019 թվականի դեկտեմբերին տեղի ունեցավ ազգային ժողովի արտահայտ ընտրություններ, հեղափոխական էйֆորիաներ եւ իշխող քաղաքական ուժը բավականին մեծ ուրեմն ձայներ ստացավ։ Բայց պարոն Բադալյանի, կրկին անգամ սա շատ կարևոր հարց է, որ կրկին անգամ փաստենք, որ 48% է ընտրությունների մասնակցում, այսինքն ամենացածր ցուցանիշով ընտրությունները մենք ամեն դեպքում դրան չանդրադառնանք այդ տվյալներին, ուղղակի տեղ ունեցավ բավական մեծ ուրեմն ձայն ստացավ իշխող քաղաքական ուժը եւ անցավ 6 ամիս 2019 թվականի մայիսին տեղ ունեցավ Աբովյանի քաղաքապետի ընտրությունը, եթե հիշում եք, այնտեղ երկու տեխնացու կար, մեկին բացահայտ աջակցում էր վարչապետը, մյուսին ոչ բացահայտ աջակցում էր ուրեմն ԲՀԿ առաջնորդը եւ ինչ ենք ասում, որ հասարակության մեջ տրամադրություններ փոփոխություն տեղ ունեցավ, այ Աբովյանի քաղաքապետի ընտրությունը դա ցույց տվեց, որ այն ձայները ԲՀԿ-ից, որոնք գնացել են հեղափոխական էйֆորիայի ժամանակ քաղաքացիական իմ քայլը դաշինքին 6 ամիս հետո ետ եկան նորից ԲՀԿ եւ ի շնորհիվ այդ ձայների եւ տարբերությունների ԲՀԿ-ի կողմից անուղղակի աջակցող տեխնացուն հաղթանակ տարավ։ Սրանք գումարենկային հանգամանք է, որ այս 6 ամսվա ընթացքում դեռևս մարդկանց հավատը շատ ուժեղ էր իշխանությունը նկատմամբ, կորոնա վարակը չկար, որը 5000-ից ավելի մարդ էր սպանել, չկար Արցախյան պատերազմը, չկար Արցախյան պատերազմը, կապիտուլյացիան 5000 զոհ, բավական մեծ թվով անհետ կորած եւ գերիներ, այսինքն դեռևս սա չկար, բայց հասարակության տրամադրությունների մեջ փոփոխություն տեղեր ունենում արդեն այն ժամանակ։ Հիմա իհարկե միանշանակ տեղի ունեցել այդ փոփոխությունները, իհարկե նաեւ պետք է ընդունենք, որ վարչապետը որպես մարդ, Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական կերպարով ինքը ունի կայուն ընտրազանգված, բայց այդ ընտրազանգվածը այլևս այն չէ, որպեսզի նա կարողանա, ասենք, վերարտադրվել որպես քաղաքական ուժ։ Իհարկե, եթե շատ քիչ տեսականորեն շատ քիչ մասնակցություն ունենան, ընդունենք դա ունի, ասենք 250,000 ընտրող կայուն, որ իրան են քվեարկելու։ Բնականաբար, եթե 300,000 մարդ է մասնակցելու, նա կստանա 80%-ը կվերարտադրվի, բայց հասկանում ենք, որ 300,000 չի լինելու, բավականին մեծ է լինելու եւ այսպես թե այնպես բոլոր հաշվարկներով, եթե իր մրցակիցները կարողանան առավելևս գրագետ ընտրաշավ իրականացնեն, ինքը չի կարող վերարտադրվել եւ չի կարող ստանալ 50+1։ Դա ուղղակի բացառում է, տրամադրությունները այո փոխվել են։ Պարոն Ղեմոդյան, այսօր Արամ Գապելյանով հրապարակել էր այսպիսի սոցհարցումների տվյալներ, որ Քոչարյանի ղեկավարած դաշինք Հայաստան դաշինքը կհավաքի 35% այս պահի դրությամբ արված հարցումների մասն իհարկե խոսքը, երբ որ 20 օր կա դեռ ընտրություններին, Փաշինյանը 25%, Ծառուկյանը 10%, Վանեցյանը 5%։ Որքանով է ձեր կարծիքով մոտ այս ամենը եւ դուք իսկապես տեսնում եք հանրային տրամադրությունների լուրջ փոփոխություն։ Նաև Քարոզարշավի մասին, Քարոզարշավը պաշտոնապես չի եղել, բայց դուք տեսնում եք, որ վարչապետի պաշտոնակատարը ինքը եւս ընկած գրասենյակներում շարունակում է իր հանդիպումները իր ակտիվի հետ, իսկ ելույթներին դեռ կանդրադառնանք։ Երևի վերջից սկսեմ, որքան գործող վարչապետի պաշտոնակատարի ելույթներում հիստերիայի էլեմենտը մեծ է, այնքան պետք է արձանագրել, որ իրենք ներսից ինֆորմացիա ունեն, որ իրենց գործերը լավ չեն։ Ես ունեմ որոշակի տվյալներ, այսպես հայտի դեսպանատներից մեկի կատարած սոցհարցումների մասով, այս պահի դրությամբ առաջին տեղով գնում է Հայաստան դաշինքը, նրան զիջում է որոշակիորեն ՀԿՊ-ն, հետո գալիս է Բարգավաճ Հայաստանը, Պատիվ ունեմը եւ այլն, այնտեղ ավելի փոքր կուսակցություններին չանադառնամ։
իրավիճակը իհարկե փոխվել է։ Այդ իրավիճակի փոփոխության հարցում ամենից մեծ երկու այսպես դերակատար կա, հա, դա Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ֆիգուրն է, այսինքն այն թեզերը, որ ինքը առաջ է քաշում, այսինքն երբ որ ինքը բովանդակային թեզերը առաջ քաշում, այսինքն մարդիկ այսօր անտերության զգացումից դարձել են շատ այսպես վտանգավոր իրավիճակում են հայտնվել, հա, այսինքն մարդիկ ուզում են հստակություն, կայունություն եւ ապահովվածության զգացում։ Գործող վարչապետի պաշտոնակատարը չհայտարարված քարոզարշավի շրջանակներում նորից նախկինների թեզն առաջ քաշում, թավիշի, ոչ թավիշի եւ այլն սրան բռնելու, նրան բռնելու, ջարդելու, նույնիսկ ավելի շատ դեղին մամուլին բնորոշ հոդվածների շարով ինչ որ շրջանակում ելույթներ ա ունենում, հա, ինչ տարբերություն, ինչով է տարբերում Հայաստան դաշինքի թեզերը, ինչի եմ երկուսի վրա կենտրոնանում, որովհետև հիմնական երկու ֆիգուրանտներն են այնուամենայնիվ, այսինքն մեկը գալիս է ցույց տալու թե ոնց եմ իրավիճակը կայունացնելու, ինչ խնդիրներ են լուծելու, ձեր անվտանգության մեխանիզմների ինչ գործիքներով եմ ապահովելու, ինչպես եմ երկրում կայունություն մտցնելու, ինչպես եմ նախկին ներկա այդ անջրպետը բնաջնջելու, ինչպես եմ այդ ատելության պերեդոզը ոչնչացնելու, մյուսը բակից բակ մանկապարտեզի երեխաներին բերելով այդ հանդիպումներին նորից այսպես ասած հոգեխանգարումների ներքո տեքստեր է արտաբերում։ Այդ ամեն ինչ իհարկե ազդում է հասարակության վրա, որովհետև մարդիկ հոգնել են այդ կներեք լաչառությունից, հա, մարդիկ ուզում են հասկանան վաղը, երբ որ թուրքը մտնի Սյունիք, իսկ թուրքը Սյունիքից չի գնացել, սահմանից ներս է, ինչ են անել, նորից լաչառ տեքստեր են լսելու, թե կոնկրետ գործիքներով կոնկրետ կառավարիչները խնդիր են լուծելու։ Այսինքն մեր մոտ ներքին պահանջարկը այնքան է նվազել, որ մենք հասել ենք ֆիզիկական անվտանգության ապահովման շեմի։ Իհարկե պետք է հասկանանք, որ քաղաքային մարզային բնակչության տարբերություններ կան, բայց որ որոշակի բեկումնային փոփոխություն եղել է մարդկանց մոտ, դա ակնհայտ է։ Մարդիկ հասկանում են, որ միայն այդ էմոցիոնալ տեքստերով որևէ մեկի խնդիրները հնարավոր չի լուծել։ Այսինքն անգամ այն պարագայում, երբ որ սրանք իշխանություն են, չկարողացան այն խնդիրները լուծել, որ երկրում կոռուպցիա էր, չգիտեմ, գումար էին գողացել նախկիները եւ այլն, քանի խնդիր կարողացան լուծել։ Հիմա բազմաթիվ, տես արդեն մոռացել ենք, որ այդ Boeing-ը անհետացավ։ Պիտի վերադառնար, չէ՞ ինչ եղավ։ Մի քանի օր ժամանակ էին տվել Ադրբեջանին զորքերն հետ քաշի, թե չէ, հա, կտեսնեք։ Զորքերը հետ չի քաշել։ Այսինքն այս սրանք հարցադրումներ են, որոնք բնականաբար մարդիկ կտան։ Ըստ էության, ձեր կարծիքով, պարոն Բադալյան, այն թեզը, որ Փաշինյանը, այսինքն թեզ չասեմ, այն մոտեցումը, որ ինքը ուներ ընտրությունները քարոզարշավը կազմակերպելու նախկին ներկանելու ձախողվում է սա գնալով։ Դե ինչքան կարող է այսպես պանիկայի մեջ միանշանակ ձախողված է, որովհետև այդ գաղափարը նախկին ներկաների հակադրությունը դա աշխատում էր 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձություններին, աշխատեց այդ մի քանի ամիս հետո տեղ ունեցած Սև ու Սպիտակի Երևանի ավականու ընտրությունների ժամանակ աշխատեց, եթե հիշում եք Սև ու Սպիտակը հենց այդ ժամանակ հնչեցվեց եւ աշխատում էր նաեւ արդեն ազգային ժողովի ժամանակ, ընտրությունների ժամանակ իհարկե սկսեց կամաց թուլանալ։ Իսկ դրանից հետո արդեն Բերեցի Աբովյանի քաղաքապետի ընտրությունը, իհարկե չեմ բերում նաեւ Սյունիքում տեղի ունեցած ընտրությունները 2018 թվականին, երբ որ նա պարտվեց Կապանի եւ այլն։ Ուղղակի բերում եմ արժան ընտրություններից հետո տեղի ունեցած ընտրությունները։ Այո, դա այլևս չի աշխատում նախկին ներկա Եվ մի քանի պատմական օրինաչափություններ կան։ Օրինաչափությունից մեկը այն է, որ պատմության անիվ այսպես անդադ մի անկյունից մի անկյուն էր գնում։ Այս վերջի 3 տարվա ընթացքում նա գնացել էր, այսպես ասենք, ոչ ազգային, անարխիկ, հա, ինչ որ մի անկյուն եւ բնականաբար դրա հակադիր կշիռը լինում է ազգային ավելի ուժեղ ձեռքին։ Եվ պատահական չէ, որ երկրորդ նախագահի այս պահանջարկն է խիստ ավելացել եւ ոչ թե ասենք այլ ընտրություններ մասնակցող ուժերը վերջում նաեւ կա ԲՀԿ-ն, կա նաեւ պատիմ ունենա, բայց երկրորդ նախագահին է, որտեղ նա անցալվում է, որտեղ իր ժամանակ ազգային, հա, այդ գաղափարները ավելի շատ են դրվեշ շրջանառությանից է հասկանում կա նաեւ ազգային կուսակցություն, դաշնակցություն։ Բացի դրանից իհարկե Հայաստան դաշինքին քվեարկման առաջին հերթին դաշինքի ղեկավարի օգտին նաեւ այդ կերպարը ավելացում է նրա կողքին եղած երկու կուսակցությունները Սյունեցիները եւ Դաշնակցության։ Եվ հիմա այդ պատմության անիվը պատտվում է դեպի ուրեմն հակառակ կողմ, այսինքն ազգային ուժեղ ձեռքի կողմնակիցը։ Սա պատմության օրինաչափություն է, որը չի խախտվում ընդհանրապես ուզենք թե չուզենք։ Կարող է որոշ ձևով հետաձգվել ինչ որ մի ձև ֆանտաստիկ ձևով, բայց այս պայմանությամբ կարծում չի հետաձգվի։ Սա մեկ, երկրորդը Եվ հասկանալի է, որ այս ընտրություններին մասնակցում են 27, հա, արդեն ուշ 4 դաշինք 23 կուսակցություն, բայց հասկանալի է, որ հիմնական ազդեցիկը 4-ն են, որոնք տարբեր խնդիրներ են լուծում։ Այդ երկուսը՝ Քաղ պայմանագիր եւ Հայաստան դաշինքը լուծում են մեկ խնդիր,
նրանց այդ քաղաքական ուժերի խնդիրն է իրենց ղեկավարներին դարձնել վարչապետ, որտեղ իրենց համար հաղթանակը միայն վարչապետ դառնալն է, որտեղ հասկանում եմ Հայաստան Դաշինքի նպատակը չէ ազգային ժողովում 10 մանդատ կամ 15 մանդատ ունենալը, նույնը նաև հակառակ քաղաքապայմանագրին իր խնդիրը չէ, ասենք 10 մանդատ ունենալը, նա անվտանգության հարցեր ունի նրա ղեկավարը, դրա համար վարչապետ դառնալն է, իսկ վարչապետ դառնալով նա ինքը կարողանում է ուժային կառույցներով անվտանգության լուծել։ Սրանց նպատակը հաղթանակն է միայն։ Մասնակցող երկրորդ եւ երրորդ ուժերը, հա, Բարգավաճ Հայաստան պատիվ ունեմ կամ պատիվ ունեմ կամ Բարգավաճ Հայաստան, Բարգավաճ Հայաստանի խնդիրը ընդհանրեն ազգային ժողովում տոկոսային առումով պահպանել եղած է այս տոկոսը ինչքան ունի падգամավորներ, կարող չի քանակը, կարևոր տոկոսը նա հնարավորության դեպքում ավելացնելու, եթե կարող է։ Պատիվ ունեմ մի խնդիրն էլ ինքը գոնե մտնել խորհրդարան, որտեղ ոչ հանրապետականը, ոչ հայրենիքը խորհրդարանական ուժ չեն, հնարավորության դեպքում ունենալ բավականին ազդեցիկ կշիռ, որպեսզի հետագայում կոալիցիան կառավարության ժամանակ դա քննարկման առարկա դառնա։ Եվ լուսավոր Հայաստանի խնդիրն է ինչ-որ մի ձևի մտնել խորհրդարան, որտեղ խորհրդարանական ուժ է։ Մնացած բոլոր ուժերը դրանք ընդհանրեն այսպես երանգային կամ ֆոնային ուժեր են, որոնք ընդհանրեն աղմուկ են ստեղծելու այս քարոզարշավի ժամանակ տարբեր տաղավարներում նրանք երևալու են ոչ ավելի։ ավելի։ Հայտ են ներկայացնելու մեծ հաշվով, քվ են փորձելու շատ փոքր իհարկե, բայց փախցել։ Եվ դա բացական իհարկե էլեմենտով է, բայց այնուամենայնիվ իրավիճակը քաղաքական առումով իրավիճակը շահեկան է, որպեսզի այդպես փոքր երբեմն դրական, երբեմն ավելի շատ բացասական կոնտեքստով իջողները ինքնադրսևորվել։ Նաև սա տեստ դրայվ է հաջորդ միգուցե ընտրություններին ինքնադրսևորելու, նաև սեփական սխալներից այսպես հետևություններ անելու, եթե այդպեսի կլինի, իսկ այդպեսիք շատ կան, փոքր ուժերի մասն է խոսքը։ Ընդհանուր առմամբ իրավիճակ են հիմնական ծանր քաշայիները իհարկե երկուսն է։ Ես կարծում եմ ավելի շատ ՔՊ-ի պարագայում նաև ինքնապահպանության բնազդի խնդիր կա։ Իրենք հասկանում են, որ այն ամենը ինչ որ արել են իրենք, իսկ իրենք արել են բոլորի մասով եւ բոլորը հասկանում թե ինչ են արել պետության հետ, իրենց համար կենաց եւ մահվան խնդիր է, որովհետեւ իրենք գիտեն պետության հետ ինչ են արել ու քրեական օրենսգրքի ամենատարբեր հոդվածները իրենց սպասում են։ Եվ այս նոր իրավիճակում պետք է հասկանալ, որ ամենակարևորը որ եկող ղեկավարը լինի ուժեղ եւ արդար, օրենքի տեսանկյունից արդար։ Քաղաքացիների մի զգալի մասը տեսնում են այդպիսի ֆիգուրների իհարկե տեսնում են։ Ու շատ կարևոր է մի ուրիշ բան էլ, պետք է հասկանալ, որ փրկիչ չի լինելու, թիմերը պետքա ճիշտ լինեն։ Իսկ երբ որ մենք նայում ենք այն թիմերին, կա ձախողակի թիմը, ովքեր ձախողված են, հա, եւ կա կամուր հաղթողների թիմը եւ վերջի անցյալով են, չէ՞ գնահատական տանում, ով է հող հանձնել եւ ով է այդ հողը ազատագրել, ում պարագայում է տնտեսությունը զարգացել, ում պարագայում պարտքը, արտաքին պարտքը մի քանի անգամ ավելացել։ Քաղաքացին ոչ թե պետք է էմոցիոնալ գնահատական տա, այլ փորձի փաստերով առաջնորդվել։ Հիմա հավատալ չհավատալու իրականության մեջ չենք, հիմա գոյություն ունենալ չունենալու իրականության մեջ ենք, հա, ու օրինակ Սեյրան Օհանյանի գործոնը ասենք Հայաստան Դաշինքում, հա, շատ կարևոր գործոն է, որովհետև ինքը այն կարևոր մարդկանցից է եղել Հայաստանի զինված ուժերի ձևավորման պատմության մեջ, որի պարագայում մենք ունեցել ենք ամենաբարձր բալանսի տեսանկյունից Ադրբեջանին հաղթող զինտեխնիկայով օժտված բանակ, հա, այսինքն Ադրբեջանը այն ժամանակ որ մեզնից իհարկե ավելի ուժեղ էր ռեսուրսի առումով, հայտ չի ներկայացրել մեր նկատմամբ որևէ ոտնձգություն արել։ Այսինքն մենք ունեցել ենք պետություն պահպանողների եւ պետություն հանձնողների իրողություն։ Այսինքն ունենք մի կողմից բացի այդ նաև ունենք մի կողմից ճղճղացող վարչապետի պաշտոնակատար եւ մի կողմից ունենք ազնիվ զրույց եւ մասնագիտական շրջանակների հետ քննարկում, այսինքն թիմային աշխատանքի փորձառու մարդիկ, որ կյանքի իրենց ապրածով, այսպես ասած, իրենց գործունեությամբ, իրենց արդյունքներով արձանագրել են, որ մենք հաջողության համար ենք գած։ Մի շատ կարևոր հանգամանք կա, ով ատելություն քարոզում այսօր։ Ատելություն քարոզում է գործող վարչապետի պաշտոնակատարի թիմը, ինքը անհատապես, ով է գնում հանունի, այսինքն եկեք ատելություն քարոզենք եւ ինչ պետությունը կոչնչանա, այսինքն մենք հիմա հանունի համար ենք հավաքվել այս ընտրական process-ում, թե որ հերթական անգամ ատելություն քարոզենք։ Ատելությամբ եկած մարդը չի կարողանում այդ փակ շղթայից դուրս գա։ Այսինքն ինքը նորից այդ էմոցիոնալ բանով բառապաշարով գյուղերում, չգիտեմ, Երևանի տարբեր շրջաններում նորից նախկինների մասն է խոսում։ Իսկ գիտի որ տաքսիստները, սովորական մարդիկ կենցաղային հոգսով որ զզվել են այդ նախկինների վրա ինչ որ բան գցել։ Իդեպ նոր չեն զզվել։ Եվ մարդիկ արդեն հասկանում են, որ ատելությունը արդեն բաժանում է անընդհատ բոլորը իրենց բարեկամական, ընկերական շրջապատում արդեն խնդիր ունեն, սա նորմալ չի հայ ժողովրդի համար։ Այստեղ շատ բարձ հարցադրում կա, հարգելիս 3 տարի վարչապետ ես, ինչքան կարելի է քո ձախողումները գցել նախկինների վրա։
այն ձախողումները, որոնց հետ մեղմ ասած նախկինները որևէ էլեմենտի մասով չէին էլ կարող կապ ունենալ։ Եվ վերջիվերջո պետք է հասկանալ այդ նախկինները ումի նկատի ունեն, ում մերժելով ինքը եկավ եւ ում վրա է ինքը հիմա այսօր ուզում։ Եվ իր թիմում մարդիկ կան, ովքեր շատ է լավ նախկին են, բայց կարծես թե նախկին չեն, եթե աջակցում են իշխանությանը։ Պարոն Բադալյան, մի շատ կարևոր հարց է հանրային հարթակներում քննարկվում սոցցանցերում։ Պետք է այլևս Նիկոլ Փաշինյանի այսպես ասած հայտարարություններին, այս հիստերիկ ելույթներին, абսուրդի հասնող մտքերին, որոնք անսպառ են կարծես թե անդրադառնալ, թե պարզապես պետք է դրանք անտեսել եւ անցնել չկարևորը, որովհետեւ նորմալ մարդիկ, հասուն զարգացած սոցիալ մարդիկ այլևս անպատվաբեր են նույնիսկ համարում քննարկել այդ մտքերը, այդ զառանցանքները։ Եվ ոչ միայն իր, այլ նաև իշխանական շրջանակում շատերն աչքի ունեն, բայց իր գլխավորությամբ անշուշտ։ Իշխանական համակարգել մարդկանց կարող է կանդադառնալ թե կամ չանդադառնալ ըստ հայեցողության, բայց ինչ վերաբերում է վարչապետի մտքերին, անկախ նրանից նա գրագետ են թե ոչ գրագետ են, պարտավոր է կանդադառնալ, որովհետև նա հանդիսանում է ընտրական կամպանիայի ազդեցիկ ուժերից մեկը եւ բնականաբար պետք է որոշակի մյուս մրցակիցներին աննկատմամբ պետք է որոշակի վերաբերմունք դրսևորին, իսկ այդ վերաբերմունքը դրսևորումը, երբ որ դու կանդադառնում ես իր մտքերին, սա մեկ եւ երկրորդը պետք է որոշեք ինչպես է կանդադառնում, որտեղ ցանկացած անդրադարձ չի, որ կարող է արդյունք բերել, անգամ երբ որ իր մտքերը ինչ որ ինքը արտահայտում է, քննադատում է, պետք է իմանաք ինչպես քննադատել, ոնց քննադատել եւ ինչպես իր մտքերը օգտագործել իր դեմ ինչ որ նպատակին հասնելու համար, դրա համար այո պարտավոր է կանդադառնալ։ Օրինակ ինչպես վերլուծել, մեկնաբանել կամ քննադատել, չքննադատել այն միտքը, ես հպարտ եմ մեր պարտությամբ։ Օրինակ հիմա խնդրեմ ինչպես սա փաթեթավորենք, սա արդեն ասված մի նախադասություն է, որի անհետեցությունը պարզ երևում է։ Չէ, շատ պարզ է, այդ մտքով դու կարող ես ասել, որ մրցակիցը հպարտանում է, որ 5000 հոգի, 5000 երիտասարդ է մահացել եւ ցույց է տալիս այդ երիտասարդների դագաղները, ասում եք, տեսեք, հարգելի ընտրողներ, այս դագաղների մեջ պակած այս երիտասարդներով հպարտանում է ձերքի վարչապետը։ Բայց լավ մեր քաղաքացին, որ լսում այդ միտքը։ Չէ, չի ապշում, չի ասում, եղբայր, ես ինչ պետք է մատուցել քաղաքացու, պետք է պարզ ավելի հասանելի, այսպես բառապաշարով մարդուն ներկայացնել, թե ինչ նկատի ուներ այս մարդը։ Փաստացիորեն ստացվում է այնպես, որ Հայաստանի գործող վարչապետը հպարտ է, որ Հայաստանը պարտվել է, այսինքն ինքը ուրախ է, որ Ադրբեջանը հաղթել է մեզ։ Դրա գինը եղել է 5000 պլյուս կամ մինչև 10000 զոհ, դրա գինը եղել է Արցախի հանձնումը, դրա գինը եղել է հարյուրավոր գերիները։ Այսինքն հպարտ է, որ գերիներ ունենք։ Այդ լեռների գլխին տարվա մեծ մասը ձյուն է, մեզ պետք են այդ լեռները։ Հիմա այս միտքը ես դժվար է սոցցանցերում եղան մարդիկ, որ հրապարակեցին Հայաստանի տարածքի բարձր լեռները, որոնց գագաթին տարվա մեծ մասը ձյուն է, հանձնենք այս լեռները, Արագածը հանձնենք։ Ձյուն է լինում նաև Արարատի լեռանը, բայց Արարատ լեռը մեր սրբությունն է։ Եվ շատ-շատերը դարեր սպասում են, թե երբ պետք է այդ սարը վերադարձնես, եւ ոչ թե հատածած թե ինչպես նման դեպքերում ասում են այդ ձյունը գա ձեր գլխին, այսինքն ուզում էր հասկացնել, որ գոնե որ ձյուն գա ձեր գլխին։ Ուղղակի խնդիրը ինչու է համար է բերում հենց կոնկրետ այդ նախադասությունը, ուղղակի քանի որ ինքը գիտի, որ ինքը պարտվել է, ինքը իր պարտությունը փորձում է արդարացնել, ոչ թե նախկիների վրա մեղքը բարթելով, տվյալ դեպքում գործող վարչապետը մեղքը բարթում է ձյան վրա, այսինքն իր մոտ եթե նկատել է 3 տարվա մեջ ինքը միշտ մեղքը ինչ-որ բանի վրա բարթում է։ Քանի որ չի կարող ասել, որ սարը հանձնել է երկրորդ նախագահի կամ երրորդ նախագահի ժամանակ, պետք է բայց արդարանալ ինչպես, ասել այդ ձյունն է մեղավոր, այդ ձյունը կա գլխին։ Դրա համար մենք չենք, այ եթե ձյուն չլներ, մենք կարող ենք վերցնել, այսինքն տվյալ պարագայում մեղավորը ձյունն է։ Ձեր հարցադրումը ենթադրում է, որ տվյալ մարդը կարծում եմ մասնագիտական բուժօգնության տեստավորման անհրաժեշտություն ունի եւ հետեւաբար ենթադրում եմ, որ ինչ որ մեկով երկիր է կառավարում, իրան օպերատիվ կերպով պետքա ինչ որ բուժզննում անցկացնեն, որովհետեւ այսպես հաճախորդը դառնում է անտանելի եւ պետության համար մեր բոլորի համար վտանգավոր։ Ինձ թվում է տևական ժամանակ լինելուց հետո մենք բոլորս այդ բուժօգնության կարիքը կզգանք, որովհետեւ ինչպես դուք եք ասում, մենք էլ ենք պարտավոր լսել, ինչը շատ դժվար է այլևս դարձել, լսել եւ այսպես ասած փորձել ասել, որ չէ, ժողովուրդ, այս մտքերը նորմալ չեն։ Եվ այս process-ի մեջ մտնելով դու էլ ես ինչ-որ չափով կորստում քո առողջություն։ Առաջարկում եմ լրագրողներին ինչ որ հանդիպման ժամանակ գործող վարչապետի պաշտոնակատարին հարց տալ, որ իր անձավորների գերեզմանի վրա էլ է ձյուն լցվում։ Այսինքն արդյոք իրեն ինքը ունի այն սրբության եւ արժեքային կողմնորոշումը, որ այդ հողը հանձնելու ենթակա չի։
Այ, հերթական անգամ մեր զրույցը ավարտվում է, այսպես ասած, ծանր տրամադրությամբ, բայց ոչ անհույս։ Հայաստանը հավերժական երկիր է, մենք դեռ անելիք ունենք եւ պետք է համախմբվենք, մեջքի տանք եւ այո աշխատենք, քրտնենք, տառապենք եւ ուղենք մեր մեջքը։ Եվ պարտադիր գնանք հունիսի 20-ին ընտրությունների։ Այո, պարտադիր գնանք, որովհետեւ դա մեր քաղաքացիական պարտականությունը լինելուց զատ դա հայրենիքը փրկելու գործ է, ինչպես պարոն Ղևոնդյանն ասեց, սա արտահերթ չի, արտագնա, արտակարգ կներեք, արտակարգ ընտրություններ են։ Իմ զրուցակիցներն են քաղաքագետ Ալեն Ղևոնդյանը եւ քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանը, մնացեք խաղաղությամբ եւ եղեք միաբան, կհանդիպենք։